Ցանկությունում են բնակվելու ձողացի ընտանիքները, բնակվելու Հայաստանի Հանրապետությունում, նրանց պիտի սերտիֆիկատ տրամադրվի, որպեսզի կարողանան բնակարան ձեռք բերեն, եւ արդեն էս քանի ամիս է հոստատված, բայց ձգձգվում է, հենց հավաքվում են ձողացի ընտանիքները, որպեսզի միացտույտ պատասխան իմանան, ընդունեց Սերգեյ Ղազարյանը, ներկայացուցիչը Արցախի, ընդունեց եւ հոստացավ, որ կկազմակերպի հնարավորինս հանդիպում իշխանությունների հետ, որպեսզի բնակիչներին կարողանան, զոհված ընտանիքներին կարողանան ստույգ պատասխան տալ, երբ այդ հարցի լուծում կտրվի։ Ուղղակի ուզում են ժամը կտրճշտեն եւ ինչքան հնարավոր է այդ հարցին արագ լուծում տալ, որտեղ մարդիկ այստեղ վարձով են բնակվում, մարդիկ այստեղ իրենց զավակները, երեխաները, հարազատները այստեղ են հողարկավորված Եռաբլուրում, եւ կա խնդիր, որ պիտի այդ հարցը լուծվի։ Որպես Շուշիի քաղաքապետ, տեղյակ եք արդյոք Շուշիի բնակիչներն այսօր ինչպես են կարողանում լուծել իրենց բնակության խնդիրները եւ որտեղ են հիմնականում։ Մեծամասնությունը գտնվում են Արցախում, Արցախի տարբեր համայնքներում, քաղաքներում, քիչ մասը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում։ Ճիշտ է, վիճակները մենք որ ասում շատ բարվոք չէ, քանի որ սպահի դրությամբ ինչքան որ տեղյակ ենք, արդեն վարձավճարները կտրված է, վարձի հատուցում չի տրվում, մարդիկ բնակում են, ցանկություն ունեն մեծամասնությունը վերադառնալու Արցախ, սակայն քանի որ կենցաղի հարցը լուծված չի, դրա համար մի քիչ ձգձգվում է, կենցաղի հարցը լուծվի, արդեն կվերադառնա, երևի կարող հնարավոր է 5%, այդ են իր զոհված ընտանիքները, որ արդեն է սերտիֆիկատը տան, բնակարան ձեռք բերում։ Իսկ մնացածը ընդհանրապես ուզում են վերադառնան, դենա արդեն որ սկսվել են բնակարաններ տրամադրել զոհված ընտանիքներին, բազմազավակներին, երևի առաջիկայում արդեն որ տեղափոխվեն, այդ վարձու բնակարանների հարցը կթեթևանա, նույնիսկ մարդիկ կարողանան վարձով ապրեն Ստեփանակերտում կամ տարբեր համայնքներում։ Այստեղ միանալու են քաղաքացիներն ու ժառանգները Եռաբլուրում։ Այո, Եռաբլուրում են հողարկավորված, այդ ծնողներն են, եւ իրենք ուզում են, խնդրում են, որպեսզի ստույգ պատասխան, բայց հիմա քանի գնում է բնակարանային շուկան ավելի թանկանում է, դրա համար իրենց մտավախությունն ենա, որ վաղը մյուսով գուցե միամյուս հետո ավելի 20 միլիոնը հնարավոր չունելու բնակարան ձեռքերը, դրա համար իրենք ուզում են ավելի արագացված հարցը լուծվի, ինչքան հնարավոր է, եւ հարցը լուծվի, այո, հարցը լուծվի։ Այո, միաց ընդունել են, Սերգեյ Ղազարյանը ընդունեց, ուսեց բոլորին, եւ ինքն էլ հարցը կբարձրացնի, կբարձրացնի իշխանավորին առաջ, եւ խնդիր կա, որ ասաց, որ հնարավոր է վաղը ազգային ժողովի նախագահն եւ պետնախարարը ինձ հանդիպում կազմակերպեն զոհվածների ընտանիքների հետ տեղում։ Միայն Սերգեյ Ղազարյանին են ասել, թե ինչ այս ուրիշ ազգային ժողովի կարծիքով։ Դե երևի դեղյակ են, բայց ես Սերգեյ Ղազարյանն եմ։ Սերգեյ Ղազարյանի հետ այդ հանդիպում։ Ձեր հստակ պահանջը կտեղակերպեք։ Զոհվածների ընտանիքներն են, որ խնդրում են, դիմում են, որ պիտի 20 միլիոն գումար տրամադրվի, սերտիֆիկատի տեսակետից պիտի տրամադրվի, որպես այստեղ Հայաստանի Հանրապետություն բնակարան ձեռք բերի։